Բարի օր, սիրելի հայրենակիցներ։ Ես շուտվանից ուղիղ եթերով չեմ խոսել ու ստիպված եմ այսքան անլուրջ ու անհիմ ներկայացնում են, որ Արձականցյանը իրեն կնոջ հանդեպ բռնություն է կատարել, ասեմ, որ իմանաք, Արձականցյանը շատ բարի մարդ է ու բռնությունը այդ բառը իրան ընտանիքի հետ, իրեն տիկնոջ հետ չի կարա կապի ու չի էլ կարող կատարի, որտեւ ես միշտ եղել եմ սիրով, հարգանքով իմ տիկնոջ հանդեպ ու ասեմ մինչև հիմա։ Եթե մարդիկ իրենք իրանց կյանքով չեն ապրում ու մտնում են ուրիշի ընտանիք, սկսում են խառնել, զբաղվել խառնակչություններով, այդ ամեն ինչը բարիությամբ չի վերջանում։ Թե մեր համար, թե իրանց համար հաստատ բարի չի վերջանա, որովհետև ասեմ ձեզ, միշտ ասել եմ ու կասեմ, ով ինչ անում, իրան անում, ու բումերանգի օրենքը ոչ մեկ չի փոխել։ Ես շատ եմ ցավում, որ իմ տիկինը վատ հոսանքի ազդեցությամբ դիմել է ոստիկանություն։ Մենք ունեցել ենք մենակ հեռախոսի խոսակցություն ու ես չեմ սիրում մութ բան լինի իմ կյանքի մեջը, իմ հայ ժողովրդի մտածելությունը իմ հանդեպ, մտածմունքը ու որ մենք այս գեղեցիկ ընտանիքը ինչու բաժանվեց, շատ վատ եմ զգում ու ասեմ ձեզ, ես մինչև վերջ պայքարել եմ, որ մենք միշտ լինենք երջանիկ, խաղաղ ու ասեմ ձեզ, որ իմանաք, 8 տարվա մեջ, սեպտեմբերի, ասեմ ձեզ, 9-ին կդառնա համարյա 9 տարի մեր ծանոթությունը, մեր համատեղ ապրելը դարձավ ամուսնական կյանքի ժամկետը, դարձավ 8 տարի օրինական։ Ամսի 8-ին մենք շատ լավ Նատալիա հետ նշել ենք այդ օրը։ Մյուս օրը ինձ ճանապարհ է հրել իրեն մեքենայով, ինձ ճանապարհել է մինչև αերոպորտ, VIP սրահով։ Ես գնացել եմ իմ գործերին, 2 օր հետո իմ տիկինը ազդեցության տակ ընկնելով չար մարդկանց խոսակցություններից հետո դիմել է ոստիկանություն։ Հեռախոսով ես պարզվում է կարող եմ բռնությամբ զբաղվեմ։ Ժողովուրդ ջան, ես ձեր բոլորի ընտանիքներին ցանկանում եմ խաղաղություն, երջանկություն։ Մեր խոսքից իրարից հետ լավ լինեք, մեր խոսքով հասկանաք, մեր բառով հասկանաք։ Ընտանիքներում լինում անախորժ խոսակցություններ, հավատացեք, մեր ընտանիքներում չի եղել։ Տարաձայնություններ մեր մոտ եղել է մենակ ընտրությունների ժամանակ ու վերջ։ Ես շատ ընկերներից ստանում եմ սոցցանցերում ինչ է կատարվում, ես ուշադրություն չեմ դարձնում, ուղարկում են՝ Արզաքանցյան ջան, ափսոսում ենք սենց, սենց, սենց։ Դե մի կյանք է, ինչ ասեմ։ Մենք կարևորը մեր հոգով սրտով մաքուր ենք, ով ինչ անում, իրան անում, լավ լինեք, երջանիկ լինեք, բոլորիդ ցանկանում եմ լավ օր։ Ժողովուրդ ջան, իրար հետ միասին։